տղաս զոհվել։ Ռաֆիկ Պապի տղան Կալինինգրադում էր ծառայում, երբ սկսվեց Արցախյան առաջին ազատամարտը։ Իսկույն նամակ գրեց ռուսական բանակի հրամանատարին, խնդրելով իրեն անհապաղ Հայաստան ուղարկել։ Եկել է Երևան, իրեն զինել են, դրալ վերտալյոտի մեջ են, բոլնի բայովոյ կատովսը։ Բերա Ստեփանակերտի կողքին։ Իջալա, առավոտ, դե ոտպես եսել իմ կինեսել ժամանակ։ Տեսանք տղան, ամեն ինչը հակած եկած։ Այդ ճակատագրական նամակը որդու մյուս իրերի հետ Ստեփանակերտի իր տան սրբազան պահարանում է մնացել։ Տղայի զոհվելուց հետո ժպիտը կորցրել է Ռաֆիկ Պապը։ Հիմա ավելի է մռայլվել, մոտենում է որդու հիշատակի օրը, իսկ ինքը չի կարող տղայի գերեզմանին մի ծաղիկ դնել։ Իմ տան դոկումենտը, անետամ կառավարության, թող այդ տանը փողը վերցնե կառավարությունը։ Ինձ տուն տղարը տրամադրել։ Իմ տունը 144 մետր է։ Կառավարություն թող վարձը Թուրքիայից վերցնե, թե Ադրբեջանից վերցնե։ Ինձ պետք չի փող։ Ինձ տուն տա որպես ես երեխաների հետ թորերս հետ։ Արցախից միայն տան վկայականն է բերել։ Ասել են հետդ ոչինչ մի վերցրու։ Նստել է ավտոբուսն ու Երևան եկել։ Ասում է, որ ինքը Արցախից փախչող լիներ, կնոջ ու որդու նկարները չէր թողնի պատերին կախված։ Ես մենք չենք փախել։ Աղջկաս իրենց գյուղին դուրս են հանել կեսօրին։ Գյուղապետը զանգալա բեր Թուրքերը մտնում են գյուղը։ 85 տարեկան Ռաֆիկ Պապն առաջին անգամ է ոտք դնում հրապարակ։ Իր բախտագիցներին չի կարող մենակ թողնել։ Արցախցիները կառավարության շենքի մոտ պահանջում են, որ Փաշինյանն իրենց կամ Արցախ ուղարկի, կամ գոնե հոգա կեցության ծախսերը։ Բողոքը վերնամ ըստան Ղարաբաղ։ Իրան 30 մայթնել չկմ քոզում։ Մեր Ղարաբաղը մստա քինան Միջև քինալի մեր փողոտա, վեր կարիմ դեղին քյոնիմ, կարիմ հացոտիմ, կարիմ վարձստամ, հերքսամ այդ վարձım տամ, ինչավ տամ։ Եկալա հրապարակում մեր կանալ ասալա Արցախը Հայաստան է եւ վերջ։ Հիմա այդ Արցախը հյուրս տուալ Ադրբեջանա եւ վերջ։ Տղա մարդ չի թույլ կամի այդ արցախցիները պատասխան տա։ Ինչու է կառավարությունը կրճատում առանց այն էլ դաժան առօրյայով ապրող արցախցիների սոցիալական աջակցությունը։ Իշխանությունը ծանոթ է տան վարձերի գներին, հարցնում են արցախցիները։ Մեր Արցախն ահարկայում, մեր հայրենիքը, մեր պապական, պապերի ժառանգված կտակ այդ իմզը դիլել։ Մենք երակալ տուալ թորքեն աջակցություն էլ կտրում, ինքը իրավունք չուն աջակցություն կտրի։ Մինչև տեղավորը ոչ Արցախում կամ բնակարանավ, կամ ինգիդամ հետ դարձավ իրավունք չունը կտրի։ Մենք սպասում ենք այդ օրը Փաշինյանը բռնի։ Ինքը դե լոկ չանի։ Նորից ասես տիկյալուն, միջև այդ դուսկցին։ Արցախից բռնի տեղահանվածներն իրենց խնդիրները բաց նամակով ներկայացրել են կառավարություն։ Հույս ունեն, որ գոնե այսօր փախստականների միջազգային օրը իշխանությունը մի խելամիտ պատասխան կտա։ Լանա Համբարձումյան, Միլենա Պողոսյան, Հարություն Մաթևոսյան, Հայլուրի համար։ Հայաստանում եւ աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների մասին առաջինը իմանալու համար բաժանորդագրվեք մեր ալիքին։ Սեղմեք զանգակը, որ բաց չթողնեք ամենահրատապը, ամենակարևորն ու հետաքրքիրը։